Վալար Մարգուլիս ընկերներ, նախորդ Վիկտորինան ամբողջովին նվիրված էր Գերբերին, այս անգամ կփորձենք հասկանալ, թե ինչքան է տեղյակ գայերի խաղը աշխարհի դևիզներից։ Գնչի 10 հարց, ճիշտ պատասխանելու դեպքում ցալեք ձեր մատները, սխալի դեպքում։ Բեզոր! Բեզոր! Քանի որ մենք կարգախոսները գիտենք ռուսերեն կամ անգլերեն տարբերակներով, հնարավոր է, որ հայերենը մի փոքր անսովոր թվա, բայց ժամանակը հաստատ կհերիքի։ Իմ անունն Արտավազդ է, գնացինք։ Եվ այսպես առաջին հարցը, նշվածներից ո՞րն է Լանիստեր տան կարգախոսը։ Առաջին՝ լսիր իմ մռնչյունը։ Երկրորդ՝ Լանիստերները միշտ վճարում են իրենց պարտքերը։ Երրորդ՝ լավագույն մաղթանքները Լանիստերներից։ Ճիշտ պատասխան առաջին՝ լսիր իմ մռնչյունը, օրիգինալ տարբերակում Hear My Roar, իսկ ռուսերեն Услышь мой рёв։ Որ տանն է պատկանում հետևյալ կարգախոսը՝ Մեր դանակները սուր են։ Առաջին՝ Մանդերլի, երկրորդ՝ Մորմոնդ, երրորդ՝ Բոլտոն։ Ճիշտ պատասխան երրորդ՝ Բոլտոն տուն, Նաշի Կլինկի Աստրի կամ Our Blades Are Sharp։ Նշվածներից ո՞րն է Մորմոնդ տան դևիզը։ Առաջին՝ Այստեղ կանգնած ենք, երկրորդ՝ Ընտանիք, Պարտք, Պատիվ, երրորդ՝ Ճիշտ ենք զայրույթի մեջ։ Ճիշտ պատասխան առաջին՝ Այստեղ կանգնած ենք, Здесь стоим կամ Here we stand։ Որ տանն է պատկանում հետևյալ կարգախոսը՝ Կրակ եւ Արյուն։ Առաջին՝ Վելարիոն, երկրորդ՝ Blackfire, երրորդ՝ Targaryen։ Ճիշտ պատասխան երրորդ՝ Targaryen տուն, Պլամյայի կրով կամ Fire and Blood։ Դևիզը ստեղծել է Aegon առաջին Targaryen-ը Westerosi գրավման ժամանակ։ Նշվածներից ո՞րն է Տալլի տան կարգախոսը։ Առաջին՝ Պատվի նման բարձր, երկրորդ՝ Ընտանիք, Պարտք, Պատիվ, երրորդ՝ Քարի պես ամուր։ Ճիշտ տարբերակը երկրորդն է, Ընտանիք, Պարտք, Պատիվ, Սիմյա, Դոլգ, Չեստ կամ Family Duty Honor։ Որ տանն է պատկանում հետևյալ կարգախոսը, Մերը զայրույթն է։ Առաջին՝ Մարտել, երկրորդ՝ Բարատեոն, երրորդ՝ Արեն։ Ճիշտ պատասխան երկրորդ՝ Բարատեոն տուն, երիտասարդ տուն, այս դևիզը ինչպես նաև իր գերբը վերցրել է Դյուրանդոններից։ Մերը զայրույթն է Ours is the Fury կամ Նամ Յարըստ։ Նշվածներից ո՞րն է Արեն տան կարգախոսը։ Առաջին՝ Պատվի նման բարձր, երկրորդ՝ Թրջելով երկնքում, երրորդ՝ Մենք հիշում ենք։ Ճիշտ պատասխան առաջին՝ Պատվի նման բարձր, Высокий как честь կամ As high as honor։ Որ տանն է պատկանում հետևյալ կարգախոսը, Մենք փոթորիկ ենք։ Առաջին՝ Սիվորդ, երկրորդ՝ Կոնինգտոն, երրորդ՝ Տարտ։ Ճիշտ պատասխան երկրորդ՝ Կոնինգտոն, Մի բուրիա կամ We are the storm։ Նշվածներից որ տանն է պատկանում ձմեռվա արև կարգախոսը։ Առաջին՝ Կարստարկ, երկրորդ՝ Պենրոս, երրորդ՝ Սելմի։ Ճիշտ պատասխան առաջին՝ Կարստարկ տուն, The Son of Winter։ Եվ վերջապես ամենադժվար հարցը, ում է պատկանում հետևյալ կարգախոսը, ձմեռը մոտ է։ Առաջին՝ Amber, երկրորդ՝ Thoin, երրորդ՝ Stark։ Ճիշտ պատասխան իհարկե երրորդ՝ Stark տունը Winterfell-ից, Zima Blisk-ը կամ Winter is coming։ Եթե ցալված են քո բոլոր մատները, շնորհավորում եմ դու գայերի խաղը աշխարհի դևիզների գիտակ ես, կոմենտներում գրեք թե քանի հարցի եք ճիշտ պատասխանել։ Վիդեոն ստեղծվել է հատուկ գայերի խաղը սերիալի հայ երկրպագուների Facebook-յան էջի համար, հղումը նկարագրության մեջ։ Ձեզ հետ կինոմաններ, իսկ մենք հաստատ հանդիպելու ենք։